5 կարևոր քայլ դեպի մկրտություն։ Հայոց եկեղեցին իհարկե հորդորում է, որ դուք մկրտվեք հնարավորինս շուտ, փոքր տարիքում, բայց եթե դուք մեծացել եք ու ինչ-ինչ պատճառներով դեռ չեք մկրտվել, ապա քայլ առաջին՝ մի հետաձգեք ձեր մկրտությունը որևէ պատճառաբանությամբ։ Մկրտվելու համար ամենալավ պահը հենց հիմա է։ Քայլ երկրորդ՝ սկսեք ընթերցել Աստվածաշունչը քիչ-քիչ, փոքր հատվածներով, բայց պարտաճանաչ և հետևողականորեն։ Մկրտությունից առաջ ընթերցեք որևէ ավետարան, հետո կկարդաք նաև մյուս երեք ավետարանները, առաքյալների նամակները, Նոր Կտակարանը երբ ավարտեք, նաև Հինը կկարդաք։ Քայլ երրորդ՝ գտեք ձեզ կնքահայր։ Նա պետք է լինի առաքելական եկեղեցու զավակ, գիտակից քրիստոնյա, բայց ձեզ հետ պետք է չունենա որևէ արյունակցական կապ։ Չորրորդ քայլում փորձեք լրջորեն ուսումնասիրել քրիստոնեական բարոյագիտությունը։ Նախքան քրիստոնյա մարդ դառնալը շատ կարևոր է, որ մենք լավ մարդ լինենք ու հասկանանք, որ մեղքերն են, որոնցից մենք ամենադժվարն ենք հրաժարվելու։ Անշուշտ,